Հայաստանի 440 հազարից ավելի կենսաթոշակային մասնակիցների ավելի քան 650 միլիարդ դրամ ակտիվները C Quadrat Ampega Asset Management Armenia-ի պատասխանատվության ներքո են։ Ընկերությունն արդեն 10 տարի է կառավարում է Հայաստանի պարտադիր կենսաթոշակային ֆոնդերը։ Հայաստանում հաջողության հիմնական գրավականը տեղական թիմի պրոֆեսիոնալիզմն է, որը գերազանց տիրապետում է հայաստանյան շուկային և զինված է ֆինանսական միջավայրի խորքային գիտելիքներով։ Վերջին 10 տարիներին մենք արձանագրել ենք, որ Հայաստանը մեզ համար դարձել է ռազմավարական հանգույց ողջ տարածաշրջանի համար։ Ընկերության ամուր դիրքերը մեր խմբում, ինչպես նաև երկրի շարունակական դրական զարգացումները հստակ ցույց են տվել, որ Հայաստանը CQ խմբի ապագա ընդլայնման համար լավագույն հարթակն է։ C Quadrat Ampega-ի ներդրումային մոտեցումներն ամբողջ աշխարհում են գնահատել։ P&I World Pension Summit 2025-ի կողմից գերազանցություն և նորարարություն հեղինակավոր մրցանակը Նիդեռլանդներից Հայաստան է հասել C Quadrat Ampega-ի հաղթանակի շնորհիվ։ Ընկերությունն առաջ է անցել աշխարհի ավելի քան 20 զարգացած և զարգացող երկրների կենսաթոշակային ֆոնդերի մրցույթում ու ներդրումներ անվանակարգում լավագույնը ճանաչվել։ Այս մրցանակը ոչ միայն գնահատական է մեր ընկերության, այլ նաև ամբողջ կենսաթոշակային համակարգի Հայաստանի։ C Quadrat-ի կողմից կառավարվող կենսաթոշակային ֆոնդերը երեքն են ու հատկապես պահպանողական ու հավասարակշռված ֆոնդերի միջոցով մեծ հնարավորություն կա ներդրումներ իրականացնել տնտեսության իրական հատվածում, ինչը C Quadrat-ն արել է և շարունակում է անել։ C Quadrat-ի բոլոր կենսաթոշակային ֆոնդերով Հայաստանի Հանրապետության իրական հատվածում կատարված ներդրումները շուրջ 15 միլիարդ դրամ են կազմում։ C Quadrat Ampega-ի կողմից կառավարվող ներդրումային պորտֆելում այլընտրանքային ակտիվ է ԵՄ Հայաստան ＰՄՁ բաժնեմասնակցային ֆոնդը, որը կառավարում է Amber Capital Armenia-ն։ Այստեղ C Quadrat-ի ներդրումը 4,8 միլիոն դոլար է։ Ֆոնդն այս պահին ունի 14 ներդրում տնտեսության 7 ոլորտների տարբեր ընկերություններում։ C Quadrat-ի ներդրումը բաշխվում է բոլոր ուղղությունների վրա։ Դա նշանակում է, որ 440 հազար քաղաքացի անուղղակի մասնակցություն ունի մեր պորտֆելային ընկերություններում։ Վարդանանց նորարարական բժշկության կենտրոնի նոր մասնաճյուղն է Վարդանանց Նանսեն ամբուլատոր ստացիոնար կենտրոնը։ Այս բժշկական կենտրոնում C Quadrat-ն ունի և ուղղակի, և անուղղակի ներդրումներ, ընդհանուր շուրջ 140 միլիոն դրամ։ Այստեղ կուտակված են այն ուժերը, այն ֆինանսական, այն ինտելեկտուալ ուժերը, որոնք գնահատում են ցանկացած ներդրման ռիսկայնություն։ Այս ներդրումների շարքում են նաև Հայաստանում առաջին վենչուրային ֆոնդում Formula VC-ում արված ներդրումը, որոնք ուղղվել են 22 ընկերության։ C Quadrat-ի կողմից ներդրումներ են արվել նաև Fintech Telcel-ում։ Հայաստանի իրական հատվածում կատարվող ներդրումներն արդյունավետ են։ Երկարաժամկետ մասնավոր կապիտալի, ներառյալ կենսաթոշակային միջոցների ուղղումը իրական հատված և ենթակառուցվածքային նախագծեր միաժամանակ ամրապնդում է Հայաստանի կապիտալի շուկան և նպաստում կայուն տնտեսական աճին։